faci care în caravețeană, ci un pestel de zi, o zoară mărățire. Vezi mă să vreau inci casă, cu șara mărățire, nu e chiver și o varța pe tine, ci s-a de fost. Ești genunț, ori parap mânațic, martă ce care, ești harțin Andra Darțăc. Կարեն Կարապետյանը, Կարեն Կարապետյանը հիմա կգա, չէ՞։ Կարելի է այդ հարցը հարցնել իրենից։ Ես այդպեսի բան չգիտեմ։ Մեր հարաբերությունները խիստ աշխատանքային են, շատ լավ։ Մենք տասնյակներով ծրագրեր ենք այսօր միասին իրականացնում։ Իսկ մնացածը ես կարծում եմ ինձ չպետք է հարցնեք դուք։ Շնորհակալություն։ Լարվածություն չկա հարաբերությունում։ Գոնե, գոնե իմ պատկերացմամբ բացարձակապես լարվածություն չկա։ Իսկ Սերժ Սարգսյանի հետ ի՞նչ հարաբերություններ ունեք մամուլով, որովհետև դեպքում կա, որ նրա փլոտի խաղընկերն եք եւ դա է ձեզ ավելի շատ պաշտոնի խաղում։ Տղա ջան, ես կարծում եմ ձեր հարցադրումը անպարկեշտ է, նորմալ չի։ Ես Սերժ Սարգսյանին հանդիպում եմ, ուրեմն այն ժամանակ, երբ պաշտոնական որևէ ընդունելություն է կամ աշխատանք է։ Այդպիսի բաներ Հանրապետության նախագահի, նախարարի մասին հայտարարելը կարծում եմ էթիկայի ոչ մի նորմի մեջ չի մտնում։ Եթե այդ տեղեկություններն ունեք, որ ես բլորտի պարտներ եմ, խնդրում եմ հրապարակեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եք հակառավարությունում աշխատանք։ Ո՞նե ցանկություն ունեք նոր կառավարություն։ Եթե դաշնակցությունը կորոշի, որ ես պետք է շարունակեմ, եթե մեր կոալիցիոն գործընկերները հարմար կտեսնեն շարունակականությունը մեր երկրի, մեր իշխանության համար, ես կուզենամ շարունակել։ Շնորհակալություն։ Պարոն Օթյան, դաշնակցության համար Կարեն Կարապետյանի թեկնածությունը, պատգամավոր Կարեն Կարապետյանի թեկնածությունը ազգային ժողովի նախագահի պաշտոնում ընդունելի է։ Կարծում եմ, այո։ Այս պայմանագլխավոր թեկնածուն կարծես թե ես տեղյակ չեմ, պարզապես ձեր հարցին պատասխանեցի, թե ով է թեկնածուն, ինչ այլ թեկնածուներ կան, այս խնդիրներին բացարձակապես տեղյակ չենք եւ այսպիսի քննարկում չի եղել։ Շնորհակալություն։